Ոչոչ ուզում տան ու տար, բոլորներ վերցնել են ուզում, բոլորինը ինձ, իմը ինձ, նրանը ինձ, քոնը ինձ! Գյումրիում արմատներով մշեցու ուվանեցու ընտանիքում 93 տարի առաջ այսօրը ծնվեց Մհեր Մկրտչյանը։ Վաղ մանկուց թատրոնը ձգում էր բացառիկ ուժով։ Դերասանական արվեստի մասին առաջին գիտելիքները ստանում է Թատերական ինքնագործ խմբակում։ Այնուհետև հաջողությամբ ավարտելով Մուրավյանի անվան թատրոնի ինքից ստուդիան, դառնում է նույն թատրոնի հիմնական խմբի անդամ։ Այստեղ Մհեր Մկրտչյանը մարմնավորում է 10-ից ավելի հիմնական ու երկրորդական կերպարներ, իր տարիքի համար անսովոր վարպետությամբ։ Նա սովորում է Գեղարվեստա-Թատերական ինստիտուտում Ապասունդուկյանի անվան մայր թատրոնում աշխատում 35 տարի։ Զարմանալի է հետո Ֆրունզիկը անկեղծանում ու ասում է. «Ես երբեք չեմ ցանկացել դերասան դառնալ, բայց տոտիկ-տոտիկ անելով իմ սուրբ ժամը եկավ, բերեց թատրոն և ես չհասցրի մանկություն ունենալ. Թատրոնն աղոթելու տեղ է, թատրոնն Աստծո հետ խոսելու ձև է»։ Բարի չի որ եկա բերեմ, ես քու լուսդ կուտամ։ Լսի պեսով, ինչի հետևություն չես հետևում։ Ինչի չեմ թողի բացի աշխատիր։ Ես կարծեմ կուլտուրական։ Մեծ դերասանը թեև նկարահանվում էր ֆիլմերում, բայց նրան միշտ կանչում էր թատրոնը։ Մեր կինոյի վատն էլ այն է, որ հեչ թատրոն չէ, ասում էր ու ավելացնում. «Կինոն ինչ է, կինոն սիրուհիդ է, թատրոնն է կինդ. Ինչ ուզում ես, արա վերադառնալու ես տուն»։ Հայ ֆիլմում նրա մարմնավորած կերպարները հիմնականում դրամատիկական էին, բայց այլ կինոստուդիաներ նրան հրավիրում էին կատակերգական դերերի համար։ Այդ կինոնկարներից են «Միմինոն», «Այբոլիտ 66-ը», «Կովկասի գերուհին»։ Մհեր Մկրտչյանը մարդկանց ուրախացնում էր, բայց թերևս հոգու խորքում տխուր էր։ Պատահական չէ, որ նրան կոչում են «ուրախ տխուր մարդ»։ Մուշեղ, չեմ գնա Հայաստանի սև թող տամ։ Դու գրնա սև թող տաս։ Չեմ գրնա, ես էլ չեմ գրնա։ Հլը ինչ ախկաշ է, ոչ խարի աչկին աշ է։ Մեծ դերասանի կյանքում ողբերգությունը շատ էր, մանկությունը զրկանքներով լի էր, հասուն տարիքում էլ կյանքն իր դժբախտությունները բերեց, սակայն Մհեր Մկրտչյանը շրջապատված էր մեծ սիրով։ Նա միառիթով ասել է. «Գիտեմ, որ մարդիկ ինձ սիրում են, բայց դա նրանից է, որ ես էլ իրենց եմ շատ սիրում, բոլորին մեկ առ մեկ»։ Զարուհի Սահակյան, Երկիրն Այսօր։